Հայաստանի էլեկտրական ցանցերում միայն ֆինանսական հոսքերը չեն ուսումնասիրվելու, ֆինանսական աուդիտ ընկերությունում ամեն տարի անցկացվում է։ Այս անգամ արդյունավետ կառավարման աուդիտ է լինելու, այսինքն ուսումնասիրվելու է ծախսերի նպատակահարմարությունը, ինչպես նաև կորուստների չափերն ու աշխատանքի արդյունավետությունը։ Ինչպեսին ենթադրենք, արդյոք այս կամ այն ծախսը, որ կատարվել է, նպատակահարմար էր, արդյոք այդ ծախսը կարող թե պետք եւ նախատեսված էր նախաշվում, արդյոք այդ ծախսը կարող էր բարձրացնել համակարգի գործունեության արդյունավետությունը, նվազեցնել, ասենք թե կորուստներ եւ այլն։ Խոսրով Հարությունյանը վստահ է, աուդիտից հետո հանրության օբյեկտիվ կասկածները կփարատվեն, որովհետև աուդիտը համաշխարհային ճանաչում ունեցող միջազգային կազմակերպություն է իրականացնելու, որի համար իր բրենդն ու հեղինակությունը շատ ավելի թանկ ու կարևոր են, քան ցանկացած նյութական խրախուսանք։ KPMG-ն ոչ մի կոպեկով, ոչ մի հազարներ դոլարներով չի ծախվելու, չի ծախվի։ Սա շատ լուրջ հարց է նրանց համար։ Ոչ թալանի քաղաքացիական շարժումը չի մարել ազգային ժողովի պատգամավորը չի էլ ցանկանա, որ մարի, ասում է, սա լուրջ ձեռքբերում է։ Նրանք դրսևորեցին պատասխանատու քաղաքացու դիրքորոշում։ Նրանք միջևերջ հարցը սրեցին, երբ առաջի արձագանք իշխանությունների ստացվեց, գնահատեցին այն որպես քայլ եւ ասին՝ լավ, գնդակը իշխանությունների դաշտում է։ Time out։ Սպասում ենք, տեսնենք ինչ արդյունքներ կունեն։ Քրիստոնեա դեմոկրատական կուսակցության նախագահը տպավորված է հատկապես նախաձեռնության լիդերների վարքով։ Այն, որ ամեն առավոտ մաքրում էին փողոցը, ցույց տվեց, որ երիտասարդները ոչ միայն անդվզում են, այլև պատասխանատու են իրենց վարքի ու արարքի համար։ Իսկ այն, որ շարժումն այդպես էլ չքաղաքականացվեց, Խոսրով Հարությունյանը միայն ողջունում է։ Կարծում եմ, նրա հաջողությունը այս փուլում միգուցե զրանով էր պայմանավորված։ Բայց պատգամավորը մտահոգված է, որ շարժման մասնակիցները անվստահություն հայտնեցին նաև ընդդիմությանը, ասում է, սա պետք է բոլորին անհանգստացնի։ Սա գիտեք, ապտակ է կուսակցական քաղաքական համակարգի, սա ապտակ է։ Այն, ինչ որ մենք ձեզ հետ միասին տեսանք, սա պետք է լուրջ բոլորս մտածենք, ինչպես անենք, որ այդպեսի բան չլինի։ Խոսրով Հարությունյանը կարծում է, կուսակցությունների նկատմամբ վերաբերմունքը կփոխվի, երբ սահմանադրությունը փոխվի։ Ոչ թե սահմանություն ընդունելուց հետո վաղը հաջորդ օրը ամեն ինչը կշտկվի, այս սահմանադրությամբ մենք ստեղծենք իրավական քաղաքական լուրջ նախադրյալներ շտկելու համար։ 1995 թվականի համեմատ 2005-ին ընդունված սահմանադրությունը մեկ քայլ առաջ է, բայց Խոսրով Հարությունյանի խոսքով այն չի բավարարում հանրային կարիքը։ Հանրությունը հասունացել է, ձևավորվել են նոր խնդիրներ, որոնք պահանջում են նոր մոտեցումներ։ Իհարկե, սահմանադրական բարեփոխումները ոչինչ չես կարողանալ, որպեսզի տրոլեյբուսի շտանգաները չկցեն։ Սահմանադրական բարեփոխումը այս խնդիրներ չի լուծում։ Բայց սահմանադրական բարեփոխումը անհամատավել լուրջ հարցեր իր առջև դնում։ Հարցեր, որոնք այն տրոբլեմները, որի մասին մենք խոսում ենք, դրանք ընդհանրեն այդ հիմնարարների ոչ ռացիոնալ լուծման հետևանքներն են։ Ազնիվ Կարապետյան, Արմաղարիբյան, Արտյոմ Պողոսյան, այսօր։